Ադրբեջանական կայքերը հղում անելով դիվանագիտական աղբյուրներին հաղորդում են, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը չի ծրագրում մասնակցել 2026 թվականի մայիսին Հայաստանում կայանալիք Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին։ Երկկողմ հարաբերությունների ներկայիս մակարդակը դեռ թույլ չի տալիս Ալիևի այցը Երևան դիտարկել որպես արդիական քայլ։ Ադրբեջանը ելնում է իրական գործողությունների սկզբունքից՝ բարձր մակարդակի այցն առանց ստորագրված պայմանագրի և առանց գործնական մեխանիզմների գործարկման կարող էր կեղծ տպավորություն ստեղծել գործընթացի ավարտվածության մասին։ Քանի դեռ իրավական բազան ձևակերպված չէ և պարտավորությունները չեն կատարվել, նման քայլերը ժամանակավրեպ կարող են լինել, ասել են դիվանագետները։ Սակայն որոնք չեն բացառում բարձր մակարդակի այցելությունները ապագայում։ Ընդհակառակը, խաղաղության պայմանագրի ստորագրումից հետո Բաքուն դրանք կհամարի գործընթացի տրամաբանական շարունակություն։ Հիշեցնեմ, արտգործնախարար Արարատ Միրզոյանն էր լրագրողներին ասել, որ Թուրքիայի և Ադրբեջանի նախագահներ Էրդողանը և Ալիևը հրավիրվել են Երևան Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին մասնակցելու համար։